Յուրիկն ապօրինի տղա ունի, որի տեղը ինքն էլ չգիտի։ Ջանուն, ինչ իշեցիր։ Պապ, ինչ եղավ քեզ։ Բայց ասա, որ պապան իրան օրինակ է պահում։ Ոնց որ ինչ որ բան է մտածում։ Իսկ մենք խանգարում ենք ջանոլիս։ Յուրիկնումից կարող էր երեխա ունենալ։ Այն ժամանակ կնոջ վրա ֆռում էր ու չէր էլ հիշում, որ կնիկ ունի։ Ով հրեշտակ սիրուհի ունենար ու կնգան հիշեր, բայց գեներալը հրեշտակին քշեց Յուրիկի ճամփից։ Ուրեմն մինչև քշելը Յուրիկն անժելի փորը լցրել էր։ Ահ, վախ։ Ասպիս, ջոնուն։ Եթ ինչ ես անում, աղջի։ Ակություն է դեմ չապում։ Միատ մորը տուղեղը չապի։ Բրիշ կանչեմ, հա, ջոնուն։